Ռուբրիկա ամենահամեղ համադրությունները։ Մեզ հարկավոր է ցոգոլ եւ լիմոն։ Վերցնում ենք ցոգոլը։ Եթե ուզում եք, կարող եք շլորը վերցնել, տարբերություն չկա, կարևորը թաթու մի բան լինի։ Վերցնում ենք տարայի մեջ, այսպիսի մի տարա։ Կլվաք անպայման։ Հետո վերցնում ենք լիմոնը եւ սկսում ենք ճզմել այսպիսի գեղեցիկ ճզմիչ գործողություններով, ուժ է հարկավոր եւ եռանդ։ Կտորն էլ ենք ճզմում նույն հայրենասիրությամբ եւ եռանդով, հերիք է։ Եվ ես վստահ եմ, որ դուք ձեր գրպանում կունենաք աղ եւ ավելացնում ենք աղ։ Խառնում ենք։ Ես իհարկե հասկանում եմ, որ սա на любителя, բայց վերցնում ենք, թաթախում ենք եւս մեկ անգամ ջրի մեջ լիմոնային եւ կծում ենք։ Թթվի սիրահարներ, փորձեք անպայման, ամենահամով բաներից մեկը աշխարհի։